Օգտատեր Հայկ Թորոսյանի հարցը. Հաշվի առնելով, որ Բարձրագույն դատական խորհրդի նախագահը, ազգային անվտանգության ծառայության պետը, քննչական ծառայության պետը, ոստիկանապետը ձեր կողմից նշանակված մարդիկ են, խնդրում եմ ասեք, դեռ ինչքան պետք է Հայաստանի ժողովուրդը սպասի, որ նախկին կոռուպացված թալանչիների գույքերն ու ոչ միլիոնավոր, այլ միլիարդավոր դոլարների թալանը բռնականձվի. Կարող եք ասել, թե որքան քրեական գործ կա հարուցված այս պահին։ Ես չեմ ցանկանում, որ նման արտակարգ դրությունում Հայաստանի ժողովուրդը սպասի, թե որ չակերտավոր ձեռներս բարերարը պետք է մի քանի միլիոն դրամով աջակցի երկրին, քանզի իրենց չակերտավոր օգնությունը դիտարկվում է որպես արդար օգնություն։ Եթե իսկապես նախկինում եղել են թալանչիներ, որում ես համոզված եմ, ապա ասեք, երբ սպասենք նրանց թալանի բռնականձմանը։ Ըստ պաշտոնական թվերի, Վրաստանում տեղի ունեցած հեղափոխության առաջին իսկ մեկ տարում դատական վճիռով դատապարտվել էին 30 նախարար, 1604 ոստիկան, 109 քննիչ, 30 դատավոր, 490 հարկային և մաքսային աշխատողներ, և հենց այդ առաջին մեկ տարվա ընթացքում պետ բյուջեը վերադարձվել 1,400,000,000 դոլար. Հայաստանի Հանրապետությունում մինչ օրս քանի միլիոն դոլար է բռնականձվել։ Շնորհակալ եմ հարցի համար, հարցը բավականին ծավալուն է և ընդգրկում այս թեմայով էլի հարցեր կան, գուցե թե ես ամբողջ թեմային չպատասխանեմ այս հարցի համատեքստում, նախ մի ճշտում Բարձրագույն դատական խորհրդի նախագահը իմ կողմից չի նշանակվում, առաջինը, երկրորդը ուզում եմ ասել հետևյալը, որ ես մի քանի անգամ հրապարակային ասել եմ, և նաև ոչ հրապարակային, կարող եմ ասել կրկին ընդգծել և իրավապահ համակարգի ներկայացուցիչների հետ հանդիպումներում նույնպես ասել եմ, որ հակակոռուպցիոն գործերի քննության ընթացքից ես գոհ չեմ, և մենք վերջերս մի քանի խորհրդակցություններ ենք արել, և ես տվել եմ կոնկրետ հանձնարարականներ այն մարմիններին, որոնց կարող եմ տալ հանձնարարականներ, որպեսզի հակակոռուպցիոն գործերի էֆեկտիվությունը էականորեն ավելանա։ Իհարկե մենք փորձել ենք դուրս բերել պատճառները, և հիմա էլ այդ պրոցեսը ընթացքի մեջ է, թե որտեղ են որքան օբյեկտիվ պատճառներ, որտեղ են որքան սուբյեկտիվ պատճառներ, որ այդ գործերը բավարար արդյունավետությամբ առաջ չեն ընթանում, բայց նաև իմ գործընկերները գիտեն, որ եթե այդ արդյունավետությունը չբարձրանա, արդեն այլ կարգի որոշումներ պիտի մենք կայացնենք։ Ինչ վերաբերվում է վերադարձված գումարներին, ես հետևյալն եմ ուզում ձեզ ասել, որ խնդիրը միայն բռնագանձված և բռնագանձվելի գումարները չեն։ Խնդիրն այն է, որ 2018 թվականից ի վեր միջև այս պահի դրությունը Հայաստանի բյուջեի եկամուտները ավելացել են 1,100,000,000 դոլարով։ 1,100,000,000 դոլարով։ Եվ դա ի կատարում են իմ նախահեղափոխական խոստման, թե հեղափոխությունից հետո 1-2 տարում բյուջեի եկամուտները պետք է աճեն 30-35%, հիմա մենք ունենք այդ նույն ցուցանիշը 40-45% են աճել, նույնիսկ ավելի տոկոսով աճել են բյուջեի եկամուտները, բայց 1,100,000,000 դոլարը որտեղ ծեղավ, օդից ընկավ, դա ստվերի դեմ պայքարն է, դա մենաշնորների դեմ պայքարն է, դա կոռուպցիայի դեմ պայքարն է, որոնց արդյունքներով այդ գումարները վերադարձվել են պետական բյուջե։ Կա նաև քրեական գործերով, որից ես գոհ չեմ, բայց 40 միլիարդ դրամ այս պահին ետ է բերվել, իսկ հարուցված քրեական գործերը վերաբերվում են 190 միլիարդ դրամի չարաշահումներին, բայց սա ամբողջը չի, Հայաստանում կոռուպցիայի դեմ պայքարը շարունակվելու է, և մենք ամեն ինչ անելու ենք դրա էֆեկտիվությունը մաքսիմալ բարձրացնելու համար։ Դուք այդպես ակնարկեցիք մի, այսպես ասած, բարեգործության մասին, հիմա նաև կա այդ բարեգործության որոշակի դրսևորումներ կան, ես իհարկե ողջունում եմ բարեգործությունը, դա շատ կարևոր է հատկապես ճգնաժամի շրջանում, բայց ես ես վերջերս մի այսպիսի վարժություն եմ արել, որ կարծում եմ ձեզ համար նույնպես հետաքրքիր կլինի։ X մարդը
X փոխնություններ բաժանել X տեղում։ Եվ սրա մասին լայնածավալ ռեպորտաժներ են ցուցադրվել։ Ես խնդրեցի մեր մարմիններին ճշտել, թե կոնկրետ ինչ է բաժանվել և մոտավորապես ինչ գնի։ Ուրեմն մենք պարզեցինք, որ մոտավորապես մի տոպրակի պարունակության գինը մոտավորապես 3000 դրամ է եղել, և երբ որ բաժանված կոնկրետ այդ ռեպորտաժի շրջանակում բաժանված տոպրակները հաշվեցինք, մոտավորապես եղավ, որ բաժանվել է 350-ից 400 000 դրամի օգնություն։ Եվ երբ որ այս թիվը համեմատեցինք հեռուստատեսության ռեպորտաժի ռոպեների և գովազդի ռոպեների հետ, որի համար ենթադրում ենք չի վճարվել, որովհետև դա ոչ թե որպես գովազդ է եթեր գնում, այլ ռեպորտաժ, ուրեմն ստացվեց, որ այս ձևով հեռուստատեսային գովազդի գների կամ համեմատելի է, կամ շատ ավելի էժան է ստացվում։ Այսինքն ես ուզում եմ ցույց տալ, որ այս երևույթը իսկապես պետք է գնահատականի արժանանա։ Այսինքն հեռուստատեսային գովազդի ռոպեից տվյալ ռեպորտաժի ռոպեի գնից, գովազդային գնից պակաս աջակցություն է բաժանվում, և դրանով հեռարձակվում է, այդ առիթով հեռարձակվում է հեռուստատեսային գովազդ։ Եվ հետևաբար ստացվում է, որ սա շատ ձեռնտու և շահավետ գործողություն է, որ իրականում ինքան է բարեգործություն չի, այլ սեփական գովազդի գովազդային հոլովակ, որովհետև գովազդային հոլովակ պատրաստելու և եթեր հեռարձակելու համար սովորական պայմաններում կպահանջվեր դրանից շատ ավելի մեծ գումար։ Սա ուղղակի իգիտություն է, այսպիսի մի վարժություն եմ արել, ցանկացա, որ տեղյակ լինեն։ Հիմա գիտեք, դուք Վրաստանի օրինակը բերեցիք, ես արդեն խոսեցի մեր դատաիրավական համակարգի բարեփոխումների մասին, բայց պետք է խոստովանեմ, որ Վրաստանում օրինակ, եթե համեմատելու լինենք 2000 թվականին ունեցել Վրաստանում Վարդերի հեղափոխությունը, ես չեմ հիշում, Վարդերի հեղափոխությունից հետո Վրաստանում մասնավորապես նաև ոստիկանության բարեփոխումները շատ ավելի արագ են տեղի ունեցել, պրոցես շատ ավելի արագ է ընթացել։ Իսկ ինչն է սրա պատճառը? Սրա պատճառներից ամենակարևորը հետևյալն է, որ Վրաստանում տեղի ունեցած հեղափոխությունը ունեցել է աշխարհակահաղական կոնտեքստ, և աշխարհակահաղական բևեռներից մեկը շահագրգռված է եղել բոլոր հնարավոր ձևերով ապացուցել, որ այդ գործողությունը արդյունավետ է և շատ մեծ նվիրատվությունները, ահռելի մեծ քանակության նվիրատվություններ են արվել աշխարհակահաղական նկատառումներով։ Հայաստանի Հանրապետությանում տեղի ունեցած քաղաքական փոփոխությունները ոչ միայն չունեն աշխարհակահաղական կոնտեքստ, այլև մենք դեմ ենք եղել և միջև հիմա էլ դեմ ենք աշխարհակահաղական կոնտեքստներին։ Եվ իմիջիայլոց ասեմ, այս իրողությունը շատերը միջև հիմա չեն ընկալել։ Եվ այս պայմաններում, իհարկե մենք նաև մեր միջազգային գործընկերների հետ համագործակցում ենք, բայց այսպես ասած մեր փոփոխությունները և բարեփոխումները ունեն գործընկերներ, ինչպես մենք ունենք գործընկերներ, բայց մենք չունենք հովանավորներ, մենք չունենք սպոնսորներ մեր բարեփոխումների։ Սա շատ կարևոր նրբություն է, և մենք ենք այդպես ցանկացել, որովհետև մենք ասել ենք, որ Հայաստանում տեղի ունեցած ոչ բռնի թավշյա ժողովրդական հեղափոխությունը չունի աշխարհակահաղական ենթատեքստ, այս հեղափոխությանը ոչ մի արտաքին ուժ չի մասնակցել, և մենք հատուկ բոլոր ջանքերը գործադրել ենք, որ սա լինի բացառապես հայաստանյան պրոցես։ Եվ սա իր հերթին բերում է շատ մեծ առավելություններ, բայց իր հերթին բերում է նաև դժվարություններ ոչ թե անհաղթարարի, մենք գնում ենք առաջ, և մենք գնում ենք մեր սեփական տեմպով, մեր սեփական պրոբլեմները և բարդությունները հաղթարարելով։ Իհարկե այսօր մենք արդեն նաև
Աստի արդեն դատաիրավական համակարգի բարեփոխումների ռազմավարությունը ընդունել ենք, օրենքը ընդունել ենք, հույս ունենք Հանրապետության նախագահը հնարավորինս շուտ կընդունի օրենքը, կստորագրի օրենքը, ոստիկանության բարեփոխումների ռազմավարությունը, բայց ես ուզում եմ էլի վերադառնալ աշխարհ քաղաքական կոնտեքստում. Այսօր էլ միջև հիմա էլ մարդիկ կան, որ փորձում են մեզ ներկայացնել ընդհանրապես որևէ աշխարհ քաղաքական կողմնորոշման կոնտեքստում. Սա ուղղակի իրավիճակը չհասկանալու արդյունք է, եւ ես ուզում եմ հիշեցնել մի այսպիսի բան. 2015, խնդրում եմ ամսաթվին ուշադրություն դարձրեք, 2015 թվականի սեպտեմբերի 10-ին Երևանի ազատության հրապարակում հրավիրվեց հանրահավաք քաղաքացիական պայմանագիր կուսակցության կողմից 15 թվականի սեպտեմբերի 10-ին։ Եվ այդ ժամանակերի միջայլոց, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը ինձ հրճակեց որպես վարչապետի թեկնածու քաղաքացիական պայմանագիր կուսակցության 16 թվականի սեպտեմբերի 10-ին ա եղել այդ հանրահավաքը։ Հրապարակում մի քանի 100 մարդ, շատ քիչ մարդ էր եկել հանրահավաքին, այդ ժամանակ շատ նեղվեցին, բայց ես այնտեղ ունեցա մի ելույթ, որից ուզում եմ մեջբերեմ աշխարհ քաղաքական կողմնորոշ, որպեսզի մենք բոլորս արձանագրենք, թե ինչ ա տեղի ունենում Հայաստանի Հանրապետությունը։ Մեջբերում եմ իմ ելույթից։ Նրանք, ովքեր ուզում են, YouTube-ում կա տեսագրությունը, կարող են ստուգել։ Հարկ եմ համարում առանձնահատուկ ընդգծել. Մենք պակաս վտանգավոր չենք համարում քաղաքական դաշտը հեղեղած պրո-ամերիկյան, պրո-ռուսական, պրո-եվրոպական ուժերին, որոնք հայաստանյան իրականությունը տեսնում են, ու հիմա երևին դիմադիր գործչի համար, հիմա երևի մի քիչ բան կա, ներկություն կա, բայց ես ուղղակի կներեք, ուզում եմ մեջբերում անեմ, որպեսզի ճշգրիտ լինի, որոնք հայաստանյան իրականությունը տեսնում են պետ դեպարտամենտի, Կրեմլի կամ Եվրախորհրդարանի պատուհաններից։ Սա վտանգավոր և սեփական ուժերի նկատմամբ մեր ժողովրդի հավատը խաթարող գործելակերպ է, ու մեր կարծիքով պետք է արմատախիլ արվի Հայաստանից։ Մեր երկրում չպետք է լինեն պրոռուսական քաղաքական ուժեր, որովհետև պրոռուսականությունը հակահայկականություն է։ Մեր երկրում չպետք է լինեն պրոամերիկյան քաղաքական ուժեր, որովհետև պրոամերիկյանությունը հակահայկականություն է։ Մեր երկրում չպետք է լինեն պրոեվրոպական քաղաքական ուժեր, որովհետև պրոեվրոպականությունը հակահայկականություն է։ Բայց միևնույն ժամանակ, սակայն, մենք ոչ պակաս վտանգավոր ենք համարում, այսինքն նույն կերպ ենք գնահատում հակառուսականությունը, հակաեվրոպականությունը, հակաամերիկյանությունը, որովհետև Հայաստանի և հայ ժողովրդի շահերից է բխում աշխարհքաղաքական այդ բևեռների հետ արժանապատիվ աշխատանքային միմյանց շահերի նկատմամբ հարգալից հարաբերությունների հաստատումը, և մենք ամեն ինչ անելու ենք այդ բևեռների հետ երկխոսություն ծավալելու համար։ Սա ես հայտարարել եմ 2016 թվականի սեպտեմբերի 10-ին։ Եվ բոլոր այն ուժերը, ովքեր մեզ այսօր փորձում են ինչ-որ այլ կողմնորոշումների մեջ մեղադրենք, նրանք ուղղակի չեն հասկանում իրավիճակը, կամ էլ իրենք շարունակում են մնալ այնպիսին, ինչպիսին ես նկարագրել եմ իմ այս ելույթում։ Սա իմ միջայլոց, շնորհակալ եմ։